Միայն այս տարվա ընթացքում քայլեր, որ կատարվել են։ Կարևորագույն քայլերից մեկը ես համարում եմ Բույքի և Եկամուտների հայտարարագիր ներկայացնողների շրջանակի ընդլայնումը։ Մենք գրեթե երկու անգամ ընդլայնել ենք ցանկ այն պաշտոնատարանձանց, ովքեր պետք է ներկայացնեն։ Ավելին, վերլուծությունները ցույց են տվել, թե ինչ ձևով կարելի է շրջանցել օրենսդրությունը, և դա այն կանխիկ գործարքներն են, որ թեև օրինական տպավորություն են թողնում, բայց կարող են լինել շրջանցման հիմք։ Դա է եղել պատճառը, որ մենք սահմանափակել ենք նաև հայտարարտու պաշտոնատար անձանց կողմից կանխիկ գործարքների կատարումը որոշակի գումարով, քրեականացրել ենք ապօրինի հարստացումը, մցրել ենք այնպիսի ինստիտուտներ, որոնք նաև այս եկող տարվա ընթացքում պետք է զարգանան ավելի և ավելի շատ, ստեղծելով անանուն հաղորդակցության պլատֆորմներ ազդարարների համար, այսինքն ցանկը բավականին մեծ է, 7 կարևորագույն քայլեր են կատարել, և ես կարծում եմ, դրանք չեն կարող չտալ իրենց արդյունքները։ Սրանք այն ինստիտուցիոնալ փոփոխություններն են, որոնց մասին ես խոսեցի, որոնք անմիջապես չեն տալիս արդյունք, բայց նրանք տալիս են, այսինքն լրջագույն կանխարգելիչ նշանակություն։ Երկրորդ կարևոր ուղղությունը դա նվազեցնել շփումները ծառայություն մատուցող, ծառայություն ստացող, այս շղթայում նվազեցնել շփումները։ Այդ առումով ևս կատարել են այս տարի բավականին դուրջ քայլեր, և պետական ծառայությունների մատուցման գրասենյակների ֆունկցիաները պատվիրակվել են մասնավոր սուբյեկտների, մասնավորապես բանկերը, Հայփոստը և այլն, նրանք մատուցում են պետական ծառայություններ, որոնցից եղել է բազում դժգոհություն, որ այդ մատուցման ընթացքում կան կոռուպցիոն երևույթներ։ Երրորդ կարևոր ուղղությունը, որի վրա հիմա աշխատում ենք և հուսով եմ, որ 18 թվականին կկարողանանք այդ հարցը ևս լուծել, դա պետություն մասնավոր համագործակցությունը, այսպես կոչված բարձր մակարդակի կոռուպցիա, որովհետև երբ մենք կնքում ենք խոշոր ծրագրերով տարբեր գործարքներ, չգիտեմ, նոր ենթակառուցվածք, նոր ճանապարհ և այլն, և եթե դրանք կապված չեն վարկային ռեսուրսների հետ, այլ պայմանավորված են բյուջետային ֆինանսավորմամբ, այդ գործընթացի թափանցիկության երաշխիքներ չկան։ Մենք հիմա մշակում ենք օրենսդրական փաթեթ, ինչպես պետք է իրականացվեն նման գործարքները, որպեսզի նվազեցվեն կոռուպցիոն ռիսկերը։ Ընթացիկ տարվա ընթացքում քանի բարձրաստիճան պաշտոնատար անձանց նկատմամբ հարուցվել է կոռուպցիոն հանցագործություններով քրեական գործ, կարծում եմ վիճակագրությունը բավականին տպավորիչ է, կարող եք ծանոթանալ դրա հետ, բայց այնուամենայնիվ ուզում եմ մեկ անգամ ևս կրկնել. Կոռուպցիայի դեմ պայքարում առավել կարևոր գործիքը դա կանխարգելումն է։ Այն գործիքները, որոնց ես նոր թվարկեցի, ուղված են հենց դրան։ Եվ բարձր մակարդակի կոռուպցիան, երբ խոսում էի դրա մասին, նշեցի, որ պետություն մասնավոր համագործակցությունն է կարևորագույն տարերից մեկը։ Երկրորդ կարևոր տարը դա պետական գնումներն են, և այս ուղղությամբ ևս մենք հիմա ներկայումս կառավարությունը մշակում է նոր մոտեցումներ, որպեսզի օգտագործենք ժամանակակից տեխնոլոգիաների լավագույն լուծումները։ Օրինակ, բլոքչեյն տեխնոլոգիան, որը կարող է ծառայել որպես վստահելի հենք, և արդեն մի քանի երկրները իրենց փորձով դա ապացուցել են։ Երբ Սերժ Սարգսյանը ասում է, որ ազգային անվտանգության հարցը, դա արդյոք նշանակում է, որ կորուպցիան այնքան մեծ չափերի է Հայաստանում, որ մտահոգություն անգամ։ Դա նշանակում է, որ անգամ եթե այն չլիներ բարձր մակարդակի կամ միջին մակարդակի, միևնույն է, դա պետք է լիներ մեր պայքարի առաջնահերթություն։ Թեև օրենքը ընդունվել է այս տարի, ողջ ծավալովային գործելու է, երբ ստեղծվի կոռուպցիայի կանխարգելման մարմինը, ինչպես գիտեք, դա տեղի ունենալու ապրիլ ամսվանից հետո 18 թվականի, ինչը ամենակարևորն է, մենք նախատեսել ենք նաև այն գործիքները, որոնք հնարավորություն են տալու այդ մարմնին ծանոթանալու հանրային տարբեր ռեգիստրներում, հարկային տեսչություններ և այլն զետեղված տվյալների հետ, որպեսզի կարողանան իրականացնել ճշտումները։ Առ այս պահը մենք ունեցել ենք ընդհանրապես պատմական զարգացումը, ինչը ևս ոչ պակաս կարևոր է, այսինքն առաջին պահին ամենակարևորը, որ հայտարարագրերը սկսել են կուտակվել, հիմա հաջորդ պահն է, գործիքն ենք ներմուծում, որը թույլ է տալու վերլուծել այդ հայտարարագիրը։ Միգուցե ձեր մոտ տարակուսանք է առաջացնում, բայց այնուամենայնիվ ուզում եմ նշել, որ մենք ունենք երկու գործիք, մեկը, եթե հայտնաբերվեց կոռուպցիոն հանցագործություն, ապա անձին ենթարկել քրեական պատասխանատվության, եթե դուք գիտեք նման փաստեր, պետք է ներկայացնեք։ Երկրորդ գործիքը հետևյալն է, քանի որ միշտ չէ, որ հնարավոր է ձեռքից բռնել հանցագործին, մցվում են այլ գործիքները, որոնք հետևանքներով փորձում են վերլուծել և վերհանել, արդյոք կա մտահոգիչ փաստ, թե ոչ։
Այն, որ մենք քրեականացել ենք ապօրինի հարստացումը, փաստ է։ Այն, որ որևէ հանցագործություն, որը նոր ձևակերպվում է, չի կարող ունենալ հետադարձ ուժ, սա էլ է, սա ժողովրդավարական, իրավական երկրի կարևորագույն սկզբունքն է։ Եվ մենք չենք կարող խախտել այդ սկզբունքը։ Ես հասկանում եմ, որ կա հանրային բացասական ընկալում, հատկապես հաշվի առնելով տնտեսական զարգացումը, բայց չեմ կարող միանշանակ համաձայնվել այն հանգամանքի հետ, որ եթե ինչ-որ մի պաշտոնյայի զավակը զբաղվում է բիզնեսով և հաջողակ բիզնեսմեն է, ապա անմիջապես մենք պետք է այստեղից անենք հեռու գնացող հետևություններ։ Այն, որ ընտանիքի մերձավոր կամ ամենանեղ շրջանակը ևս դարձել ենք հայտարարտու, սա քայլ էր այդ ուղղությամբ։ Այսինքն ոչ միայն բարձրաստիճան պաշտոնատար անձը, այլ նաև իր կինը, նրա այդ ապրող անչափահաս զավակները, որոնք համարվում են կախյալ տվյալ պարագայում, նրանք ևս պետք է ներկայացնեն գույքի և եկամուտների հայտարարագիր։ Սա է հիմնական գործիքը։ Այստեղ հեծանիվ հորինել պետք չէ, պետք է վերցնել ամենազարգացած գործիքները և այն գործադրել։ Վտանգավոր է հորինել գործիքներ, որոնք ընդհանրապես մերժված են ամբողջ աշխարհի կողմից։ Այնպես որ կարող եմ հասկանալ ձեր մտահոգությունը, որ կան անձինք, որոնց շրջապատում կան հաջողակ բիզնեսմեններ, միշտ չէ, որ հնարավոր է ուսումնասիրություն կատարել եւ ասել, իսկ ինչու են նրանք հաջողակ, թե ոչ, սակայն քայլերը, որ հիմա ձեռնարկում ենք, ունեն կանխարգելիչ նշանակություն, ինչի մասին նշեցի։ Ի դեպ, մեկ կարևոր հանգամանք եւս։ Հաշվի առնելով այն, որ հնարավոր է նման բիզնեսները առնչություն ունենան պետական ծառայությունների հետ, մենք ներմուծում ենք մեկ նոր ինստիտուտ եւս, որը կոչվում է շահերի հայտարարագրում։ Այսինքն ոչ միայն գույքի, ոչ միայն եկամուտի, այլ նաեւ շահերի, որովհետեւ տվյալ պարագայում կարող ենք անպիսի երևույթի հանդիպել, որը կոչվում է շահերի բախում։ Կոռուպցիոն ռիսկերը կարող են առաջ գալ անկախ նրանից, անձը զբաղեցում է բարձր դիրքասարակությունում, թե ոչ։ Ես մի բանից այնուամենայնիվ կարաչարկեի, որ բոլորս զերծ մնանք։ Չփորձենք գործադրել մի գործիք, որը ինքնին վտանգավոր է և մերժված ամբողջ քաղաքակիրթ աշխարհի կողմից։ Այսինքն, եթե խոսքը վերաբերում է փաստին, հանցագործությանը, հանցագործությունը պետք է պատժվի։ Եթե չկա փաստ, այլ կա զուտ կասկած, ապա պետք է լինի այնուամենայնիվ հիմնավոր կասկած, որպեսզի իրավապահ մարմինները կարողանան քայլեր ձեռնարկել։ Դրանով էր պայմանավորված այս նոր գործիքների ներմուծումը, և առանց գործիքների ներմուծման գնալ հետադարձ ուշ տալ որևէ հանցագործությանը անթույլատրելի է։ Մեկ անգամ ես ուզում եմ նշել, չեք կարողանա գտնել որևէ մեկ քաղաքակիրթ երկիր, որը քրեական պատասխանատվության համար նախատեսում է հետադարձ ընթացք։ Եթե որևէ, օրինակ, բացահայտվի կոռուպցիոն դեպք, որը տեղի ունեցել երբևէ նախկինում, որը այն ժամանակ համարվել է հանցագործություն, բնականաբար պատասխանատվությունը կարող է վրա հասնել, եթե չեն անցել վաղեմության ժամկետները։ Բայց նոր ձևակերպումները, հենց անհիմն հարստացումը, երբ չկա օրինական հիմնավորում, թե ինչպես եղավ, որ այս անձը հարստացավ, մենք այդ գործիքը ներմուծեցինք մեր օրենսդրության մեջ հենց այս տարի։